Ինչպես մաքրել օրգանիզմը եռացրած ջրի օգնությամբ, սա պիտի իմանա յուրաքանչյուրը։ Անհավանական պարզ եւ հասանելի միջոց օրգանիզմը եռացրած ջրով մաքրելու համար։ Օրգանիզմը մաքրելու համար ամենապարզ եւ հասանելի միջոցներից մեկը եռացրած ջուր օգտագործելն է։ Մաքրման այս մեթոդն ազատում է հոդերի հետ կապված խնդիրներից, վերականգնում է լեղապարկի ֆունկցիաները, գործառույթները եւ մաքրում է լյարդը, նաեւ նպաստում է քաշի նվազեցմանը։ Ամեն առավոտ նախաճաշից 40 րոպե առաջ դատարկ ստամոքսին փոքր կումերով խմեք մեկ բաժակ եռացրած ջուր։ Օգտագործվող ջուրը պիտի լինի տաք, բայց բերանի խոռոչում տհաճության դիսկոմֆորտի զգացում չառաջացնի։ Ահա թե ինչու է հարկավոր ամեն առավոտ դատարկ ստամոքսին խմել տաք ջուր։ Մեզանից շատերը իրենց առավոտը սկսում են մեկ բաժակ բուրումնավետ սուրճով։ Սակայն եթե դուք փոխեք ձեր սովորություններն ու սկսեք ամեն առավոտ խմել մեկ բաժակ տաք ջուր, ապա ձեր օրգանիզմը միանշանակ առողջ կլինի։ Կարող եք այնտեղ նաև ավելացնել մի փոքր կիտրոնահյութ։ Նման ջուրը նպաստում է մարսողության կարգավորման և նյութափոխանակության մնացորդների հեռացմանը։ Բացի այս ամենից, այդ սովորությունը հղի է առողջության համար մի շարք այլ առավելություններով։ Բարելավում է արյան շրջանառությունը։ Նման պրոցեդուրան օրգանիզմից դուրս է բերում տոքսինները և նպաստում արյան շրջանառության կարգավորմանը։ Մաքրում է մարսողության օրգանները։ Առավոտյան մեկ բաժակ տաք ջուր օգտագործելով՝ դուք մաքրում եք ձեր օրգանիզմը։ Հեղուկը օգնում է ստամոքսում սննդի քայքայմանը և աջակցում է աղեստամոքսային տրակտի աշխատանքին։ Երրորդ, նպաստում է քաշի կորստին։ Այս սովորությունը ևս կարող է օգնել ազատվել ավելորդ կիլոգրամներից, քանի որ տաք ջուրը բարձրացնում է մարմնի ջերմաստիճանը և նման կերպ արագացնում է նյութափոխանակությունը։ Հետևաբար մարդու օրգանիզմը սկսում է ճարպն ավելի արագ այրել։ Չորրորդ, դանդաղեցնում է ծերացման պրոցեսը։ Այս սովորությունը իսկապես կարող է դանդաղեցնել ծերանալու պրոցեսը, քանի որ քաղցած ժամանակ տաք ջրի օգտագործման արդյունքում օրգանիզմից դուրս են գալիս տոքսինները, և օրգանիզմը դառնում է ամուր, մաքուր և առողջ։ Հինգերորդ օգտակար կետը՝ օգնում է գերսնուցման դեպքում։ Ստամոքսի հետ կապված խնդիրները, որպես կանոն, տեղի են ունենում աղիների վատ ֆունկցիոնալության հետևանքով, իսկ օրգանիզմում ջրի բացակայությունը առաջացնում է ստամոքսի փքվածություն և սուր ցավեր։ Իսկ ամեն առավոտ մեկ բաժակ տաք ջրի օգտագործումը կօգնի խթանել աղիների աշխատանքը և կապահովի օրգանիզմի նորմալ ֆունկցիոնալությունը։ Առողջ եղեք։